Սահմանամերձ Սևքար բնակավայրում տեղի ունեցավ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված Սևքարցիների հիշատակին նվիրված հուշակոթողի ազգային հերոս գնդապետ Թաթուլ Ղազարյանի և փոխգնդապետ Արթուր Հովսեփյանի գիսանդրիների բացման արարողությունը։ Արգելի այնագիստներ, արգելի զինծառայողներ, այսօր կրկին հավաքվել ենք արգանքի տուրքը մատուցել մեր զոհված զինակից ընկերներ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս գնդապետ Թաթուլ Լավրենտի Ղազարյանին, փոխգնդապետ Արթուր Սոսի Հովսեփյանին միասին ոգեկոչելու 44-օրյա պատերազմի ընթացքում հերոսաբար մարտնչած և անմահացած մեր զինակիցներին։ Գնդապետ Թաթուլ Ղազարյանի, փոխգնդապետ Հովսեփյանի սխրանքները և նրանց նման մեր հերոս տղաների անհնարինը դարձրած հնարավորին դեռ երկար ու երկար հիշվելու են և ուսուցանելու և դաստիարակելու մեր ծերուններին։ Նրանց օրինակով ապագա զինվորներ են կրթվելու։ Նրանք գիտակցաբար գնացին պատերազմ հստակ իմանալով, և որ այլևս կարող են հետ չգալ։ Նրանք ապրեցին իրենց ողջ գիտակից կյանքը նվիրելով հայրենիքին, նպաստեցին բանակի կայացման ու զորացման և անմահացան հերոսի մահով իրենց մահը նույնպես ծառայեցնելով հայրենիքին։ Հուշակոթողը կառուցվել է Սևքարի վարչական ղեկավար Թաթուլ Թելոյանի նախաձեռնությամբ։ Քանի որ ամսի 28-ին բանակ երուսնամյակի օրն էր և ամեն տեղ կար տոնակատարողություններ, մենք այս արարողությունը կատարել ենք այսօր, ավերջացնելու մեր հերոսների անունը, հիշատակը, փոխանցելու մեր եկող սերունդին, որպեսզի իմանան, որ եղել են նման հրամանատարներ, նման զինվորներ, նման շարքային զինծառայողներ, ովքեր հերոսաբար մարտնչեցին 44-օրյա պատերազմին և անառիկ պահեցին մեր երկրի սահմանները։ Ցավոք այսօր նրանք մեզ հետ չեն, մենք պարտավորված ենք եղել, որ հավերժ պահենք մեր հերոսների անունը, պատիվը, ովքեր տեղ գտան գեներալ Արշամով և Սևքարեցի Սաքոյի կողքին։ Հուշակոթողի բացումը կատարվեց քահանայական օծմամբ և տերունական աղոթքով։ Բացման պատիվը տրվեց զոհվածների հարազատներին, ինչից հետո ներկաները ծաղիկներ խոնարեցին հերոսների հուշակոթողին։ Օրտնեսի ես փեսի խաչքարս այս հանուն 40-օրյա պատերազմի մասնակից Սևքարեցի տղաներիս։ Այս բանակի ծննդյան օրը մեզ համար չափազանց կարևոր օր է, հիշարժան օր էր, քանի որ մեր ընտանիքը ի սկզբանե զինվորական ընտանիքը եղել և մենք ցանկացած տարին մեծ տոնախմբությամբ նշել ենք։ Այսօր ևս տոնախմբություն էր մեզ համար հայոց բանակի կազմավորման 30-ամյակի արթիվ կազմավորված տոնը համընկավ եղբորս Կիսանդրու բացման արարողության հետ։ Շնորհակալական խոսք եմ ուղում այն մարդկանց, ովքեր իրենց ներդրումը ունեցան այս հավերժ հիշվող կոթողի ծննդյան համար։ Հիշեցում մի կոթող է, որ մենք պետք է դասեր քաղենք մեր ապագան կերտելու գործում։ Փառք մեր տղաներին, փառք մեր առյուսներին, ովքեր իրենց արյան վերջին կաթիլը չխնայեցին հանուն հայրենիքի։ Չենք կարող ապրել ձեր կյանքի հաշվին, չենք կարող ժպտալ ձեր մայրերի հարցունքների հաշվին։ Հիմա մեզ համար խաղաղություն բերեղը ոչ թե աղավիններն են, այլ արծիվները, ձեր նման արծիվները։ Ուղղակի խնդրում ենք, տղաներ, չպակասեք։ Հուշակոթողի բացմանը ներկային Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը, Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վահե Ղազարյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Վահե Ղալումյանը,
Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կապի զորքերի պետ կապի և ԱԿՀ վարչության պետ գեներալ մայոր Թեմուր Շահնազարյանը, բանակային 3-րդ կորպուսի հրամանատար գնդապետ Ալեքսանդր Ցականյանը, այլ պաշտոնատար անձինք, զոհված տղաների ընտանիքի անդամները, համագյուղացիները։ Այսօր իրադարձությունը շատ մեծ հուզիչ իրադարձություն է, որտեղ սա ունի նաև հիշատակի մեծ առողջության նշանակություն եւ հետագա սերունդի համար որպես ոգեկոչման հայրենիքի արժանի զավակի հայրենիքի նվիրյալ հերոսի նվիրված անձնավորության հիշատակի հետ կապված շատ մեծ նշանակություն ունի նաեւ դաստիարակչական ապագա մեր սերունդների համար։ Հպարտ ենք, որ սենց հարազատ եղբայր ծնողներս հպարտ են, որ սենց ժառանգ, բայց միաժամանակ բնականաբար կորուստի ցավը շատ մեծ է, հպարտությունը կորուստի ցավ, էլ ափսոսանք, ափսոս որ այսօր մեր մոտ չի, բայց ինքը հանու վաղվա լավ օրվա համար ինքը տվեց իր կյանքը, որը մենք պարտավոր ենք վաղ այդ օրը լավ օրը ստեղծել։ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված սև քարծիներն են Հայաստանի Հանրապետության ազգային հերոս գնդապետ Թաթուլ Ղազարյան, փոխգնդապետ Արթուր Հովսեփյան, Սամվել Սահակյան, Արտակ Խեմչյան։ Միջոցառման ընթացքում ներկայացվեցին զոհված տղաների կյանքն ու մարտական ուղին։ Անտանելի դժվար եւ առաջին հայացքից անիրագործելի թվացող առաքելությունը իրականում մեր ուսերին է դրված անհիշելի ժամանակներից։ Դեր Հայկ Նահապետի ժամանակներից կռիվ ենք տալիս մեզ բաժին հասած մի բուրհողի համար։ Այսօր հավաքվել ենք մեր պարտքի մի մասնիկը վերադարձնելու մեր հերոսացած զավակներին։ Ազգային հերոս գնդապետ Թաթուլ Ղազարյանը ձգտում էր միայն հաղթանակի։ Հրամանատարը միշտ կանգնած է եղել առաջնագծում հայ զինվորի կողքին։ Այս պատերազմում նա կռվեց և ցույց տվեց անձնական խիզախություն։ Նրա ծառայակից ընկերների խոսքով հրամանատարը հայրենասեր և օրինակելի զինվորական էր։ Հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած անձնավիրության և արիության համար Թաթուլ Ղազարյանին հետ մահու շնորվել է Հայաստանի ազգային հերոսի կոչում։ Խիզախ և նվիրյալ հրամանատար Արթուր Հովսեփյանի կոչումն էր ծառայել և պաշտպանել հայրենիքը։ 2018 թվականի սեպտեմբերին կազմավորվել է Իջևանի հակատանկային ենզորամասը, որի առաջին հրամանատար է նշանակվել Արթուր Հովսեփյանը։ Արցախի Հանրապետությանը մատուցած ծառայության համար Արթուր Հովսեփյանը հետ մահու արժանացել է մարտական խաչ առաջին աստիճան շքանշանին։ Փառք ու հավերժ հիշատակ մեր անմահացած հերոսներին։ Փշեցիր դու երազանքը մի սերնդի, թողիր նրանց առանց սիրո, նպատակի, հույսի ճրագ դու մարեցիր օջախների, որբ թողեցիր մանուկներին դեռ չծնված, ինչ արեցիր դու նրանց հետ, հայ զինվորի, կամավորի, ուսման կարոտ, սիրո ծարավ, մեր սուրբողը դարձրիր անծայր, ով կյան լացի, որ էլ երբեք չի դադարի ձայն լացի, ես չեմ ուզում հետ գաս, աշուն։